վերջնականապես համոզված։ Ինչը չի բավարարում ձեզ այս կյանքում որպես տարիք ունեցող անձնավորություն, կա այդպիսի։ Սուրճ էի խմում եւ մի քանի կողմից ցանկացողներ հայտնվեցին սուրճի գումարը վճարելու։ Դա ինձ համար մանրուք է, բնականաբար, բայց այնպիսի մանրուք է, որից ես որպես քաղաքացի շատ հաճույք եմ զգում, որ մեր քաղաքում դեռ պահպանվել է եւ մեծին հարգելու վերաբերմունքը։ Առավել ես, եթե այդ մեծը ինչ որ չափով, կարծում եմ, համենայն դեպս կարծում եմ իրենց կարծիքով արժանի է նման վերաբերմունքի։ Ես շատ ուրախ եմ եւ վստահ եմ, որ նրանք, ովքեր նման վերաբերմունք տեսնում են, միշտ էլ շոյվում են եւ լավ են զգում, որ այս ազգի ներկայացուցիչն է։ Եթե մարդ ճիշտ է ապրում եւ պարկեշտ է ապրում, ազնիվ է ապրում, դրանով իսկ ինքը կատարում է իր, այսպես ասած, արդարացումը իր գոյության կյանքի։ Եթե հակառակն է, ինքը անիմաստ է նրա ապրելը։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդ պիտի ձգտի արդարացի լինել եւ արդարացնի իր գոյությունը կյանքում։ Շնորհակալ եմ անչափ։ Օհանյան Ամալիա, 83 տարեկան։ Օրեկան ապահովությունը, ուրիշ ինչ պետք է ինձ հետաքրքրի, ոչ մի բան ինձ էլ չի հետաքրքրում։ Երեխաներս առողջ լինեն, թոռնիկներս առողջ լինեն, ամենամեծ երջանկությունը ինձ համար։ Իմ կյանքն արդեն անցել է։ Ձեռագործ եմ գործում, էլի որոշ չափով օգնում եմ երեխաներիս։ Այդքան բան։ Ես զբաղված եմ, երջանիկ եմ, որ այդ գործը գիտեմ, անում եմ։ Անում եմ, համ ինձ է բավարարում, համ երեխաներիս։ Էլ որոշ չափով օգնում եմ, էլի։ Մեր տատիկ պապիկները մեզ տարբեր խորհուրդներ են տալիս։ Կյանքում այսպիսին կլինես, այնպիսին կլինես։ Հա։ Որպեսզի ձեր թոռները, չգիտեմ, ձեր երեխաները ճիշտ ապրեն, ինչ եք ասում, ինչ եք խորհուրդ տալիս նրանց։ Ամենամեծ խորհուրդս, որ բարի լինեն, ուրիշ ինչ կարամ ասեմ։ Աշխատասեր լինեն եւ բարի լինեն։ Ամենամեծ ցանկությունս է։ Դրանով բոլոր հարցերը կլուծվեն։ Այո, ինձ թվում է։ Դե աշխատանք ունենան իհարկե։ Ապահովված լինեն։ Քանի զավակ ունեք։ Երկու տղա ունեմ։ Դժվար է անել այս աշխատանքները։ Աշխատանքը դժվար է, բայց ես որ կար եմ արել անընդհատ, կարի մեջ եմ եղել, հիմա ինձ համար դժվար չի։ Խանգարող էլ չկա։ Ես զբաղված եմ։ Պարապ չեմ մնում, չեմ ձանձրանում։ Համ ինձ եմ բավարարում, համ էլ շատ թե քիչ ծնունդներին, բանին, երեխաներին։ Petite Ça fait trop. Ouais, j'aime ceux de là-bas, ils aiment bien. Ça fait trop folklorique. Համիշե բացվել է, բայց դեռ նվագողը չի բացվել։ Քանի տարի է որ նվագում եք։ Քանի տարի։ 70 չկա դեռ։ տարեկանից բան։ Այսինքն 10 տարեկանից սկսել եք նվագել։ Մոտավորապես, բայց ուրիշ բան, գարմոն եմ նվագել։ Գարմոն։ Իսկ տարբերություն շատ մեծ է դժվարության իմաստով։ Բա դե ոնց թե։ Նա ուրիշ գործիք, ես այդ բարդեն եմ ման գալի։ Ո՞րն է ավելի դժվար։ Ո՞րն է հեշտ։ Ամենն էլ դժվար է, եթե ընդունակ չես, ինչ էլ չարչարում ես, գործիքն էլ քեզ էլ։ Հիմա մարդիկ կան հələ երևի 50 տարի նվագում են, բայց ուզում են դեռ գործիքը ձեռ վերցրել են։ Դա ամեն գործիքին ա վերաբերվում։ Թառը լի, քամանչա լի, դուդուկը լի, թե կլառնետը լի, ինչ որ։ Եթե մարդ կա, սիրում է, բայց դե որ ընդունակ չի, իզուր էլ համ իրան ա չարչարում, համ կողքինին։ Այսինքն մարդու մեջից պետք ա լինի, Դե բա իհարկե։ Էն Մոցարտը քանի տարեկան եղել որ սկսել ա գրել։ Էն նա եղել ա, ի ծնե եղել նրա մոտ, թե չէ որ էն կոնսերվատորիան վերջացում, բայց ավելի լավ կլի կոնսերվի ղուտիկը հետնեի մահացին, կամ կոնսերվատորիա գնայի։ Հիմա երիտասարդները տաղանդավոր են ըստ ձեզ, թե ձեր ժամանակ Նշանակություն ունի տարիքը երիտասարդների մեջ էլ կա շատ շնորհալի, որպես շնորհքով շատ երիտասարդներ էլ կա, բայց անշնորհքն էլ ավելի շատ կա, անշնորհքն ավելի շատ է։ Եվ ոչ թե միայն նվագում, այլ մարդկությունում, մարդկությունում էլ։ Այն ի՞նչն է ձեզ բարկացնում, հա, այդ երիտասարդների անշնորհքություն, որ ասում եք, ի՞նչն Դե է։ որ անշնորհքություն անում, գյադայություն անում, բա ում ա դուր գալի։ Կողքի, ահա, ղարաղից անցնում ես, չես էլ ճանաչում, բայց որ կողքին անցնում է կամ մի, ասենք, մի կնոջ կամ մի աղջկա, մի ռեպլիկա, մի բան ա բաց թողում, անշնորհք, դա Ձեր ժամանակ դուք բաց չեք թողել ռեպլիկ կանանց հետևից։ Ինչու՞ մը ռեպլիկա բաց թողում, հաճույքով կբարևեի, խուճուճ կասա, ինքն էլ կփաթաթվեր ինձ էլի։ Գնացի՞ր, Բարվեր։ Դե եթե տարեցների տոնն ա, քեզ առողջություն, ինչ ասեմ։ Մենք քեզ մենակ առողջություն ենք Մենակ ցանկանում, ասա, իմ ու իմ ընտանիքի կողմից, իմ ընկերների կողմից։ Առողջ քնել ու չհիվանդանալ։ Այո, Քնել ու քնել։ Միշտ ձիգ հլնես։ Միշտ զերո ոտով, ձիգ։ Անում եմ, են Ասա վարպետ ջան։ Ընկերոջս երեխեքը արտասահմանից եկա թողել բավական ժամանակ։ Հա, մյուս օրը գնալ ու գնամ, բան, ճանապարհը։ Այսօր խմելու եք, պապի։ Անպայման։ Դե ուզեմ չուզեմ, պետք է ասեմ բարի ճանապարհ, բա բան չխմեմ բա։ Ձեր սիրած խմիչքը հաստատ գինին է։ Հա? Գինին է հաստատ ձեր սիրած։ Չի ազացնում, էն էլ չի ազացնում, էն էլ։ Տնական լավ արաղ ունես, դե չի ազացնում։